Kutem kat kapandren kair. Vort vuit Kristosi mezi shnorats ardonutyan yev hamartsagutyan shnoriv garogen aisaravot ko arach zndratrel ku shnorats kai darach kanknil mer khntrvatsnera kezi nergayatsnel ku shnorkat vormutyunat haitsel Դեր ամեն մեկը սոր իմ այստեղ արա քո առաջ կանգնած ենք զնգաչոք ոդնգայից բայց հոգով կանգնած քո առաջ դեր նույթ մունինք հարց մունինք պայքար մունինք մարդահրավեր մունինք վիճակեմը կանցնինք բարակայեմը որը մեզ գջնշե հայր ինչպես արաքյալսավ դեր որու երթանք դեր Չգա մեկը, որուն կարող ենք բատմել, գիսվել եւ կարողանա օգտակար լինել։ Որու երթանք դեր։ Քո մոտ կան հավիտենական կյանքի խոսքեր։ Քո մոտ են դեր մեր կյանքում գոյացած հարցերի, խնդիրների պատասխանը եւ լուծումը։ Որու երթանք դեր, Հիսուս։ Քեզի գուքանք հայր։ Քեզի գուքանք հայր։ Ընդունիր, փրկիր, փոխիր, փառավորվիր, փառքիդ համար ամեն, ամեն, թո մեր աղոթներ Աստծո առաջ ընդունելի լիներ. Գշարունակենք. Այս չափազանց եւ կարեւոր աջմիական նյութը Քրիստոսի եկեղեցվո արժեքի եւ ինքնության մասին եւ նաեւ յետքեպիտի դեսնենք, բայց փոխկծված են ինչու համար մարդիկ լքում են եկեղեցին, ինչու հարց մեծակույն հարցերը մեկն է ինչու համար մարդիկ երբ որ մարդիկ կսեմ Հոսքս ոչ միայն աշխարհիկ մարդկանց, այլ ինչու համար հավատացյալներ գորոշենալ եկեղեցի պիտի չաջախեմ։ Պատճառներ կան, լեգիտիմ եւ ոչ լեգիտիմ։ Բայց եթե ես չհասկնամ, ինչ է եկեղեցին, ով, ինչ եւ այլն, մենք չենք կարողանում մնացյալ հարցերու պատասխանը տալ։ Մատթեոս Ավետարանի 16-րդ գլխի 13-ին 18-ը ընթերցեմ Մատթեոս 16-13-ին 18 Հիսուս Պիլիպոսի Գեսրեայի գոմերի երթալով իր աշակերտներուն հարցուցը ասավ Հիսուս իր աշակերտներուն կհարցնե Մարդիկ ով գսեն թե եմ ես որդին մարդո Եբանոնսին թե Հովաննես մգրդիչն ես ուրիշ արաքյալներն ասին որ դուն Եղիան ես գսեն մարդիկ ուրիշներալ Երեմիան կամ Մարկարեները մեգա Եվ Հիսուս ասավ հիմա անոնց հաբա դուք ինձ համար ով գսեք թե եմ Եվ Սիմոն Պետրոս պատասխան տվավ ու ասավ դուն ես Քրիստոսը գենթանի Աստուծո որդին Եվ Հիսուսը ասավ անոր Երանի քեզի Սիմոն Հովնանի որդի Վասնզի մարմին եւ արունի քեզ չհայտնեցին այս հաբա իմ հայրս որ երկինքն է ես քեզի գսեմ թե դու Պետրոս ես եւ այս վեմի վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցիս եւ թժողքի դռները անոր պիտի չկարողանան հաղթել Հովաննու 6:66-ն ալ ընթերցեմ սիրելիներ նախքան նյութի մեջ խորասուզվիլ Հովաննու 6:66 չէ 6-րդ գլխի 66-րդ համարը 6:66 Մինչև 70
Ասոն ամարցեզիսի թե մեգը չի գնարինձի կալ եթե իմ հոր մեզ դրված չլանոր։ Այս պատճառով իր աշակերտներեն շատեր յետքացին, լքեցին Հիսուսին, եւ այլ իրենը չէին բդդիր աշակերտներեն, լքեցին Հիսուսը։ Այն ադեն Հիսուս 12-ին ասաց. Միթե դու գալ գուզեք երթալ, դու գալ գուզեք ինձ լքել։ Սիմոն Պետրոս, նորեն Սիմոնը։ Սիմոն Պետրոս պատասխանեց. Դեր, որու պիտի երթանք։ Դու հավիտենական կյանքի խոսքեր ունիս։ Մենք հավատացինք ու ջանցանք, թե դու ես Քրիստոսը Աստուծո որդին։ Եվ Հիսուս պատասխանեց անոնց. Ես ձեզ 12-ը չնդրեցի, բայց ձեզ մեկը սատանա է։ Հիսուսի գդարած արդահայտություններից ամենից սարսափելի, սոսկալի, ահարգու հայտարարությունները մեկն էր ասիկա. Ես ձեզ չնդրեցի, ձեզ մեկը սատանա է։ Հուդա Իսկարիով դացի մասին ասեց։ Քիչ հետ կանտրադառնամ, երբ որ հաղորդության սեղանի մոտենանք։ Առաջին Դիմոթեոս 4:1-ն ալ ընթերցեմ, սիրելներ։ Ա Դիմոթեոս 4:1, հոգին հայտնի գսե, թե վերջին ադենները մեկ քանիները հավատքեն բիդի աբստամբին եւ մոլորեցուցիչ ոգիներու եւ թևերու ուսմունքներու ուշադրություն միդանեն սդախոսներու գեղձավորությունները, որոնց խղճ մտանկը խանցված է, որոնք պիտի ամուսնեթենե արքիլեն, ու ետ պիտի բային այն գերագուրներեն, որոնք Աստված ստեղծեր է, որպեսի հավատացյալները և ճշմարտությունը ջանցողները քոհությամբ վայելեն, Վասնուզի Աստուծո ամեն ստեղծածը բարի է, ու մերժելու բանը չկա, եթե քոհությամբ ընդունենք։ Այս հատվածը երկու կամ երեք կիրակիներ կսերդենք աբակային, այս հատվածը։ Հավատքեն, նշանը հավատքի մեջ էին, Քրիստոսի հետ էին, եկեղեցու մեջ էին, կհետևին, եւ պիտի լքեն գսե, եւ պիտի հետևին մոլար ուսմուկները։ Հիմա, բնականաբար այս բոլորը 30 կամ 40 րոպեի մեջ անհնար է զեդեղել, հավիտենական խոսքերը չենք կարող ժամանակավոր ռոբեների մեջ զեդեղել, բայց փորձենք, անգլերենով խոսումը գա, let's scratch the surface, փորձենք հասկանալ, անոմար հավիտենականություն գա, Աստված անոմար հավիտենականությունը, որպեսզի կարողանա այս բոլորը հասկանալ, գրեք եղբայր ողջույն, սիրում եմ քեզ։ Հիսուս կանգ կառնե եւ հարց կուտա։ Աշակերտներուն գնայի եւ հարց կուտա։ Աշխարը ինչ կարծիք ունի իմ մասին։ Մարդիկ ով գսեն թե եմ ես։ Եվ բնականաբար աշակերտները կփորձեն պատասխանել։ Ով գսեն թե եմ ես, այստեղ է, այս հայտարարության մեջ է, որտեղ եկեղեցին սկսվում է, հոսքը կսկսի եկեղեցին, բացատրեմ միտքս, այս հայտարարության մեջ է, որտեղ եկեղեցվու հիմքերը և սույնը սկսում են կառուցվել, այստեղ է, որտեղ եկեղեցին սկսում է աջիլ և ձևավորվել։ Պիտի միտքս բացատրեմ հիմա։ Սա այն կարևորագույն և ճակատագրական բնույթ գրող հարցումն է, որով դու բարդավոր ես պատասխանել, որ ամբողջ կյանքդ այս հարցման հանդեպ քո պատասխանից է գահված։ Բարդավոր ես պատասխանել քեզի համար։
Եվ քո դված պատասխանիցը դե անգերց։ Քո անգերց, քո հավատացած պատասխանիցը գախյալ լինելու քո եկեղեցու թեմ կամ եկեղեցու դիմամ որդեգրած արժի համագարկդ։ Որը շատ կապ ունի, որ այս բոլոր հատվածը Քրիստոսի ինքնության եւ եկեղեցու մասին է, երկու հատ իրար հետ ծիտ արնչված են, որովհետեւ գլուխը առանց մարմնի անիմաստ է։ Եվ այս հարցման քիչ մի դեսեմ ավարտից հետո, որ Քրիստոս ինչ սա Պետրոսին այս պատասխանից, այս հայդարության հիման վրա, որ իմ եկեղեցիս պիտի կառուցեմ, եկեղեցու կառուցը, եկեղեցու հիմքը, եկեղեցու սույնը, հոսքերը սկսի այս հարցման դիմաց ինչ պատասխան ունեմ։ Հիմա անշուշտ երբ որ Հիսուս կարծնե սելով մարդիկ ով գսեն թե եմ ես, նկատի չուներ, որ ինքն իրեն ինքնաճանաչում չուներ Հիսուս, այս ինքը չեր իմանում ինքը ով է, դեսնեմ մարդիկ ով գսեն, դեսնեմ մետ իվալյուետ են եմ, դե ով եմ ես, երբեք։ Հիսուս շատ լավ գիտեր ով է ինք։ Հիսուս կարիքի չուներ, որ առաքյալները կամ աշակերտները ասեին Հիսուսին ասեստուն։ Կարիքը չուներ առաքյալների վավերացմանը։ Որև Հիսուսի մեթոդն է, հրեական մեթոդն է, Հիսուս շատ հաճախ մարդկանց հարցերը հարցերով էր պատասխանում։ Սա հրեական հոգեպանություն է, մոտեցումն է։ Օրինակ, երբ որ հրեայիմը առհասարակ կարծնես, ինչպես ես, ինքը չի սեր լավեմ, գիտեք ինչ կսե, դու ինչպես ես։ Եվ ասում եմ խորում պան մգա, որովհետև գահավադան, որ իմ լավ լինենս, քո լավ լինելուս դե գախյալ, եթե դու լավ ես, ես լավ գլան։ Եվ Հիսուս շատ հաճախ այս մեթոդը գոգտակորդը։ Ուրեմն Հիսուս շատ հաճախ հարցումը հարցումով կպատասխաներ։ Եվ ասիկա շատ քեղեցիկ մոտեցումն է, որով դիմացինին մտածել է տալիս։ Հարևանցի, այսինքն հասարակ, ինչ որ հասարակությունը կպատասխանի, այսինքն գներեք այս արդահայտության, քողոցային արդահայտությունը, մի բախ բերեմ եւ դուրս անեմ, ամբախ զամբախ հարցեր չդանք, անգապ, առնչություն չունեցող։ Հիսուս կուզե, որ ես մտածեմ, ետ կպատասխանամ։ Հիմա, ուրեմն առաջին Հիսուս հարց կուտա, աշխարհ, մարդիկ ով գսեն, թե եմ ես։ Պատասխանները լսեցինք, մեկը Եղիա, մեկը Մարկարենի, մեկը Օբանես Մկրտիչ, եւ հա ավարտել գնա։ Այսինքն թյուրին մասն է, հեշտ մասն է։ Երբ Հիսուս իր ամբողջ ուշադրությունը դեմքը աշակերտներուն դարձրեց, հիմա դուք ով գսեք, թե եմ ես, ես ով եմ ձեզ համար։ Այստեղ Հիսուս Եվ Հիսուսի համար կարևոր չէր աշխարհի պատասխանը եւ մտածելակերպը իր մասին, որովհետեւ չեն ճանաչում իրեն։ Ձևով ընդունելի կամ հասկանալի է, որը չեն ճանաչում։ Նրանք իրենց լսածների վրա էին հիմնում Քրիստոսի ամտեմ իրենց ունեցած կարծիքը, բայց աշակերտները դեսողության վրա պետք է կառուցեին, ոչ թե լսելիքի վրա։ Հոբ գսե, մինչև հիմա Ագանչի լարերովս լսել էի քո մասին, բայց երբ որ այդ փորձառությունը ունեցավ, երբ գսեց, բայց հիմա աչքս կտեսնե քեզ։ Ի՞նչ նույնը սկսմունքը, եւ հիմա ես գսե, ցեզի համար ով եմ, դուք ով գսեք, թե եմ ես։ Այստեղ ժամանակը հասել էր, որ աշակերտները Քրիստոսի հանդեպ իրենց որդեգրած անձնական գիտակցությունը արդահայտեին։ Քրիստոսի ինքնության մասին իրենց անհատական կարծիքը եւ հավատամքը պետք է հրճագեին։ Ոչ թե մարդկանց կարծիքը, այլ դու ինչ կսես, ով եմ ես։ Եվ
Սիմոն Պետրոս սկբադասխանե Մատթեոս 16:16-ի մեջ Թունես Մեսիան Գենթանի Աստուծո որդին որը հրեական աստվածապանությունը մոդեցում դուն աստվածն ես Եվ Հիսուս ինչ կսե Pazum tartmanutyunerum ech kse gse Jesus replied orenk blessed are you Simon son of Jonah blessed paragok ta kordze blessed ortniales lav ardaydutune bats da che inch Hisus aset at para chok ta kordze una hunaren che ser evlogimenos ise you to Simona al gse makarios ise you to Simona Մակ հայրենը շատ լավ թարգմանացել Միչալոց Երանի քե Սիմոն Պետրոս Սիմոնի որդի Երանի բարը կօգտագործե ճիշտ է օրտնիալես Դարբերություն գա ասոր մասին 12 գիրակի գսերդեք ազնիվ խոսք կսեմ օրտնության եւ երանելիության համարները Դարբերություն գա մեկը մյուսին ամփոխչացնում է թայց դարբեր ուղություններ ունի խոսք կսեմ Երանի քեզ Երանելի ես Սիմոն որ Աստուծո հոգին քեզ հայտնեց այս ճշմարտությունը եւ այս քո գադարած արդահայտությանդ վրա իմ եկեղեցիս պիտի գարցում եկեղեցու վրա եկավ հիմա եւ ինչ էր արդահայտությունը գորիզը Թունես Մեսիան Գենթանի Աստուծո դուն Աստվածն ես։ Եթե նկատեցիք, մեր նազովրեցի եկեղեցու գապ, ամեն գիրակի որ ոստե խաչի նշանը որ գտրվի PowerPoint-ի վրա, եթե նկատեք, դիգա ծաղկավոր խաչ կոչվի, արաքելական եկեղեցին այդ տեսակ խաչին ծաղկավոր խաչ կանվան է, ծաղկավոր խաչը հարության խորուտ ունի հիան։ Եվ եթե նկատեցեք, գրված է թևի մեկ կոմը ՀՍ Հիսուս, մյուս կոմը Քրիստոս ներքևը աս աստված Հիսուս Քրիստոս աստված այս է այն վարդապետական թրույթը որու վրա եկեղեցին կառուցվում է հիմա անում ար Հիսուս Պետրոսին ասավ որտեւ դու թավանեցիր հայտարարեցիր որ ես Մեսիան Քրիստոսն եմ Խրիզմենոս Օձիալն եմ Ալգենտանոսը հայդարարության վրա եկեղեցիս պիտի գառուցեմ եւ թժողքի դարբասները չպիտի կարողանան հաղթել ուրեմն եկեղեցու հետ կապվեցավ այս հայդարարությունը հիմա Քրիստոսի աստվածության Ինքնության մասին գդարված հայդարարությունը այն հիմնակարն էր հանդիսանալու, որի վրա Քրիստոս իր եկեղեցին պիտի կառուցեր, մինչև որ եկեղեցին կամ աշակերտները չկարողանային ըմբռնել, հասկանալ, թավանել եւ հրճագել Քրիստոսի աստվածային ինքնությունը եկեղեցին չէր կարող կառուցվել Այս է ֆունդամենտը հիմքը որ վրա պիտի գարձեն։ Ուրեմն եկեղեցու ուրեմն հիմքը այս հավատամքի, այս հավատամքի անդեմ որդեգրած անխափանելի, անշարժ եւ հավիտենական ուսուցման վրա է կառուցված։ Եվ միայն այն եկեղեցին որ այս վարդապետական Քրիստոսի այս աստվածային ինքնության հայդարարության վարդապետության վրա կգարոցի միայն այսպիսի եկեղեցին է որ հնարավորությունը մի ունենա հաղթել հաղթանակ ծերբերել թժողքի դարբասների վրա եւ հարադևել իր ցանկի պայքարներում շատ եկեղեցիներ կան դեղական շատ հազարավոր են Շադեր գայացան, շադեր դիմակրավեցին, շադեր փակվեցին, ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ պատճառներով։ Բայց եթե մենք գորիզը գնանք, եկեղեցում, դեղական եկեղեցվում, քայքայման, բաժանման, խնդիրների, փակման եւ այլն, բարդված կյանք ապրելուն, եթե գորիզը փորձենք սերդել, մեծամասամբ
Այս է լինելու պատճառը։ Թողեցին, լքեցին սկսնական Քրիստոսի անտեղ իրենց որդեգրած վարդապետական թրույթները։ Այն օրը միշտ կկալեմ ես Կոլորադոյի վրա շատ եկեղեցիներ կան։ Հսկա եկեղեցաշենքի առջևեն անցա, որի հիմնադիրները եղած են Ջոն Ուեսլին և հիանալի արտմություն ունեցած մարդիկ, մանոնք լավագույնին էին, բայց տարեր չվերջ, այսօր այդ նույն համայնքը, համայնք ամբողջությամբ, ամբողջությամբ շեղվել է աստվածաշնչյան վարդապետությունից։ Եվ ես նկարահանել եմ, և ներս մտա իրենց հետ էլ զրուցեցի, շատ մի խոսքով, լքել են, հերացել են, իրենց համար այլևս Քրիստոս Հիսուսը այս թավանությունը չէ, այլ փորձում են վերա մշակել Քրիստոսի անվան ինքնության իմաստը։ Չգնամ առաջ, հիմա։ Եբ հիմքերը խաղտվին գսի Աստծո խոսքը, արդարը ինչ պիտի անե։ Ուր գանտիպինք Սամոս 11:3-ի մեջ կսեմ, եթե հիմքերը խաղտվին, արդարը ինչ պիտի անե։ Որ հիմքի մասին է։ Հիսուս Քրիստոսի ինքնության, աստվածության և էության մասին, և որ իմ գիտությունս և սկսմունքս հավատամ կխաղտվի, արդարը ինչ պիտի անե։ Շատ կարևոր է։ Առաջին Կորինթացից 3:10-11 դսեպ Պողոս Առաքյալ գխոսի այն հավատացյալ Կորինթոսյան քրիստոնյաներին, որոնք արդեն խախտված էին իրենց հավատամքի մեջ, փորձում էին անել այն, ինչ որ Քրիստոս չի, և այլն, և գսեպ, այլ ասկե հետո թրված հիմքեն զատ, ուրիշ հիմք չի գատ, որ է Քրիստոս Հիսուս։ Հիմքը եկեղեցու Քրիստոսն է, և որ փորձես այլ բաներ բերել, գսի ասորը մար շատերուն կործը հարդ խոտ եղեք միտը լա, միտը այրի փոլորը, միտը այրը չէ կարոտ իմանալ, դրված հիմք են, ուրեմն, Հիսուս Քրիստոս հիմքն է, որը ես եմն է, I am, Եղո իմին, ես եմ, մարդիկ ով գսեն թե եմ ես, դուք ով գսեք թե եմ ես, աս եմ ես եմը, ես եմը, կամ եմ ես, խորում նշանակությունը, Հիսուս Քրիստոս արդե մատ նանշ հուշում էր, թե ով էինք, բայց դուք ճանաչելու եք, ով է ծերտի մած կանկնածը, ինչ պաների հնարավորություն ունեցող անցն է։ Մեջերս Հովնան եղբայրը գարձեմ երկու գիրակի առաջ Քրիստոսի կամ աստվածության մասին խոսեցած և Մովսեսի օրինագեմ բերավ հիանալի, ոչ և որ Մովսես պիտի երթար Եգիպտոսի փարավոնի առջև կանգներ, և Մովսես Աստուծո հետ խոսի, եթե ես երթամ չլսեն, ինչ ասեմ, ով ինձ խրգեց։ Եվ հիանալի օր են Հովնան եղբայրը փորձեց բացատրել, թե ով ես եմը ուղարկեց ասեմ, որում մեջ ոչ թե միայն աստվածության ինքնությունն էր, այլ ասել իրենց, ինձ ուղարկեց ան, ով ամեն բանի կարողն է։ Ես եմ, հիմա Հիսուս Քրիստոս պազում անգամներ հետևյալ արդահայտությունը կատարեցրել, որ ես եմ, ես եմը, ձնընթոցի Մովսես և հանդիպումը, Հիսուս Քրիստոսն է, և ասի ուր դենք ապ բետրոս Առաքյալ սավթուն ես գենթանի աստուծո որդին, որը հրյաներում մոտ ադի ընթորմա, հին գդագարանի Մովսեսի հանդիպողը, և ոս Հիսուս Քրիստոս նոր գդագարանում
Գսե ես եմ, ես եմ այն ես եմը։ Եվ արվազն 7 8 9 10 անգամ գանտիմին նոր գդագարանում Հիսուս Քրիստոսի այսպեսի գդարած արդայություն օրինակ ես եմ գենացածը։ Ես եմ աշխարհի լույսը, ես եմ ոչխարների գառնուկների թուրը, ես եմ բարի հովիվը, ես եմ հարությունն ու կյանքը, ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը, ես եմ ճշմարիտ որդը։ Հովանում 8:58-ի մեջ ինչ կսե Հիսուս Աբրահամի ըլալե առաջ եմ ես Աբրահամը ու այն էր հայտնության գրքի մեջ հայտնություն 1:8-ի մեջ կսե ես եմ ալֆան եւ օմեգան ես եմ առաջինը եւ վերջինը ես եմ սկիզբն ու ավարտը ես եմ ամենակարողը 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 հիմա շատ չարձարձին որով հաղորդության սեղանը պիտի մոտենանք ինչու՞ համար այս փոլորը կարևոր են ինչու՞ համար այս թավանության հանդեպ մեր որդեգրած հավատամքը կարևոր է Քրիստոսի աստվածության եւ եկեղեցու այս զգապ ինչու՞ կարևոր է շատ կարևոր է սիրե որով է դեպ ով որ է Հիսուս այն ինչ որ գավադանք Հիսուսի մասին բիդի ծևավորե մեր եկեղեցու հանդեպ, այսինքն իր մարմնի հանդեպ մեր որդեգրած իր կորոշումը։ Այսինքն եթե մեկ ինձ կհարցնեն, ով ինչ է եկեղեցին քեզի համար, եկեղեցու հանդեպ ինչպիսին է քո իր կորոշումը։ Եկեղեցու։ Ես հարց կուտամ։ Որով այս հարցը այո եւ ոչով չէ։ Այս հարցը հարցով կպատասխանվի։ Եթե մեկ ինձ հարցնի, ի՞նչ է եկեղեցին քո համար, ի՞նչ արժեք է եկեղեցին, այս հարց կհարցնեմ։ Այս հարցի պատասխանը գուկա այս հարցից. Ո՞վ է Քրիստոս քեզ համար։ Երբ որ ես կկարողանամ, ո՞վ է Քրիստոս ինձ համար, հարիր պատասխանը դամ, այդ ժամանակ եկեղեցու պատասխանը դու կստանաս։ Քրիստոսի հանդեպ ինքնության էյության հանդեպ իմ որդեգրածս դիր քորոշումից եւ դվածս պատասխանից է գախյա լինելու իմ եկեղեցու հանդեպ որդեգրած դիր քորոշումս եւ եկեղեցի մատներու արանքով գնայեմ կնշանակե որ Քրիստոսին ալ մատների արանքով եմ նայում եւ եկեղեցին չեմ արժեվորում կնշանակե որ Քրիստոսին չեմ ավրջում ինչու որովհետեւ եկեղեցին Քրիստոսի մարմինն է եւ նա գլուխն է Չես կարող գլուխը ընդունել եւ մարմինը մերժել, չեմ կարող ես ասել։ Շակեին շատ եմ սիրում, խենթի նման կսիրեմ քեզ, բայց մարմինը չեմ սիրում, Շակե։ Արի գլուխդ միան վերցնեմ, գողովի մեջ տնեմ եւ ուսիս վրա կամ գլուխդ շատ եմ սիրում, շատ քեզ աչկերը եւ գլուխ մարմինը չեմ ուզում Զվարթը գիտե՞ք ինչ կանի զոկանչս ու դերին որ եկար հոնքնա հովիկ շադեր նույնը գսեն գնեն Քրիստոսի անդեպ գլուխը գսիրենք բայց մարմինը նո Ինչքան էլ հիվանդ լինի մարմինը Ինչքան էլ դգար լինի մարմինը Ինչքան էլ թույլ լինի մարմինը մեր մարմիններ անեն որքան հոգ կտանինք հոգ կտանինք որը մարմինը գլխից անկախտելի է ան ուրեմն Քրիստոսի հանդեպ որդեգրածս բադասխանից է դիր կորոշումից է գախյա լինելու եկողանց եկեղեցվող հանդեպ իմ որդեգրելից որդեգրելի դիր կորոշումս որը ծերենեմ ըս ասվադաշունչի Քրիստոսի ինքնությունում է գայանում իմ փրկությունս եւ որ գթավանիմ թե դեր Հիսուս Քրիստոս դեր է Այսի աստված է դեր ու դիրականն է քոյություն ունեցող եւ աչկերովս դեսնված եւ չդեսնված բանեմ այդ ժամանակ դուն գփրկվես Հռոմեացի մեջ կսե Հռոմեացի 19 ով որ իր փեռնովը գթավանի եւ սրտով գհավատա որ դեր Հիսուս Քրիստոս
dere Lord Kyrion der. Այսինքն դիրագանն է, դիրագանն է Երևելի եւ աներևույթ բանը աչքը մտունը փրկվիս։ Եվ որքո շադերով համար Հիսուս Քրիստոս միայն փրկիչ փորձում են ընդունել դարանչադելով իր դիրությունը Lordship. He is our savior, but he has to be our Lord. Lordship salvation. Քրիստոսի մենք փրկվեցանք փրկիչի ունի մեղավորը մեղավորը փրկիչի գարիկ ունի փրկված մեղավորը այլ փրկիչի գարիկ ունի դերոջ գարիկ ունի անոմար երբ որ հրեշտակը հայտնվեցան Մարիամին ասավ այսօր ցեզի մեծ հովիվներուն հովիվներուն տար ասես այսօր ցեզի մեծ ավելի սուղնամ վասն ցեզի փրկիչ դեր ծնավ փրկիչ Եվ դեր ծնավ, փրկիչը մեղավորներին, դերը փրկված մեղավորին։ Բայց եթե շատ եք, ես գուզեմ դերը Հիսուսին փրկիչը սլա, բայց չեմ ուզեմ իր դիրության ներքո լալ։ He is not my Lord. I'm not going to be under his lordship. Չլա։ Չի կալեր։ Խնդիր մի դուրս կյանքում։ Ամբողջ վադաշնչի Աստվածաշնչյան քրիստոնեության վարդապետական թրույթի գորիզը the core value of Christianity այս է որ Աստված մարմին հակավ մարդ եղածավ երկիր իջավ մեզ նման մարդ եղավ մեզ փրկելու եւ մեզի Աստուծո պատկերով թրոշմելու եւ ասենք մենք գրեցինք առաջին դեմոթեոս 3:16-ի մեջ Աստված, եսե մեծ Աստված բաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեց։ Աստված մարմնով հայտնվեց, հոգիով արդարացավ, հրեշտակներուն երևացավ, հեթանոսներուն մեջ քարոզվեցավ, աշխարհը ընդունվեցավ եւ փառքով համբարձավ, ով Աստված։ Հիմա որոշ թարգմանություններ կա։ Այսպես գարտան Մեծ Աստված Բաշտության խորհուրդը ինքը մարմնով հայտնվեցավ գսեն ինքը ավտոն Իսկ սխալ մեկնագերբերն են բայց բնախրերը գսեն Աստված մարմնով հայտնվեցավ Հիմա Ով է Քրիստոս ինձ համար Ով է եկեղեցի ինձ համար Քո արդակին աստվածաշնչյան երևույթը կպատասխանի այս հարցին օրինակ Քրիստոս քո գյանքիդ մի բաժինն է թե ոչ քո գյանքիդ ամբողջ բաժինն է աստված Քրիստոս քո սրդիդ մեջ դարածտում ունի, թե ոչ ամբողջ սիրտը նրան կպատկանի։ Նա քո փրկիչն է, թե նաև քո դերն է։ Այսօր շատ լուրջ հարցեր են, ճակատագրական հարցեր են։ Այս հարցերը իր հետևանքը պիտի ունենա քո կյանքի մեջ։ Քո ապրելավոճը այս հարցերի պատասխանից է ձևավորվելու։ Այնտեղ որտե Քրիստոսի ներգայությունը եւ արդահայտությունը չկա դա չի կարող եկեղեցի գոչվել հոն ուր Քրիստոսի ներգայության արդահայտությունն ու փառքը չկա այդ անսը կամ դարածքը չի կարող եկեղեցի անվանվել չի կարող սիրել եկեղեցվումը Քրիստոսի Եկեղեցին լինելու մեծագույն ապացույցը ոչ թե երկեցողություն, փարապանություն, դալ, նվերներ, ավետարանչություն, այս բոլոր լավ են, բայց սրանցով չի ապացուցում, որ այս եկեղեցին Քրիստոսի եկեղեցին է, երբ է Քրիստոսի եկեղեցին կամ եկեղեցինը Քրիստոսի եկեղեցով վկայակիր ստանալու երկնքից մեծագույն նշանը հետևյալն է Քրիստոսի ներգայության փառքը դվյալ հավաքույտում եւ սուրբ
հոգվույն ներգործողությունը եկեղեցվո միջոցով մեղավորների եւ հավատացյալների կյանքում, որը ցանկեր է փրկվում, ցանկեր են փոխվում, եւ այս փրկված եւ փոխված ցանկերով Աստված է փառավորվում։ Իմ երկար դարիների աղոտկիս գորիզը հետևյալն է. Դեր փրկիր, դեր փոխիր, դեր փառավորվիր։ Դեր փրկիր, բայց ո՞ւմ մի գնար։ Փրկիր իմ անցյալից, փոխիր ինձ իմ ներկայից, որպեսզի կարողանամ քեզ փառավորող անոտ մարդալ։ Դեր փրկիր, դեր փոխիր, դեր փառավորվիր։ Եվ երբ Տեր Իսուս Հովաննու 13-րդ գլխում աշակերտներուն հետ զրույցը կունենար, եւ այն զրույցը, որ ունեցավ հոն Պետրոսի հետ, եւ Հովաննու, եւ իր խաչելությունից առաջ պետք է դեղի ունենային, եւ Իսուս կուզեր վստահալ, որ աշակերտ դե գար է, որ վրանց աշակերտները այս գիտակցություն ունենալ Հիսուս չէր կարողանալու առաջ գնա, պետք է գիտակցեին ով է ան, որ իրենց համար կյանքը պիտի տան։ Եվ Հիսուս Տեր Իսուս Քրիստոս վերնադանն էր աշակերտների հետ, այնտեղ շատ կարևոր արդահայտություն մարավ, որև աշակերտները հարց տվին, ասելով, Հիսուսի պատասխանի, Հիսուսի հարցմանը, նաև իրենք էլ հարց տվին, որև երբ որ սեղանի շուշ նստած էին, Հիսուս ինչ ասավ, ասավ, ձեզ մեկը պիտի մատնե ինձի, ձեզ մեկը ասավ, սատանա է, վաո, այսինքն, պատկերացեք, եկեղեցու մեջ, լայմա, ոստեք, այդ նվի Տեր Իսուս Քրիստոս, ձեզ մեկը սատանա, ինչ կլանգենք, վաո, ով է, ես եմ, ով է, սարսափելի ցնցիչ արդահայտություն մներ ասում։ Իր Հովաննես եւ Պետրոս եւ Աշակերտ, դեր ով է, ով է, ես եմ, ու՞ց ով է։ Հիսուս ինչ ասավ։ Հիսուսի շնորհքը գրեցնենք, մեր ճեղքերը պիտի նվակեմ, ամեն ինչ խոսք ասեմ, հաղորդենք։ Հիսուսի շնորհած հասալի հասանելիության գրեցնենք այստեղ։ Հիսուս ինչ ասավ։ Անե սատանան կամ անե ով ինձ պիտի մատնե, որ սա ձեզ մեկը սատանա է, հետո Հուդա Իսկարիովտի մասին մատնան, սա անիկա է, որուն հացը քինիի մեջ թաթխելով պիտի դամ, եւ գսի հացը արավ քավաթին մեջ թաթխեց քինիին, եւ Հուդային տվավ, եւ Հովաննուի մեջ գսի, երբ Հուդան հացը իր ցերկի մեջն էր, չիջա դուրս ելավ գսե, եւ Հիսուս ինչ ասավ, ինչ որ բիդենես շուդը, եւ գսե աշակերտները չհասկացան, որով գարցին, որ ինքը քանսաբան էր, պետք է դար արևդուրը աներ, նայեցեք Հիսուսի մոտեցումը Հուդային այս բարակայում, չուզեց աշակերտները հասկանան, որ նա է այս, որպեսի մի գուցե Հուդան անդրադառնար այդ վարգյանին, եւ ասե վախ, ես մատնողն եմ, ես եւ մի քիչ աբաշ արի տվավ, չուզեց որ բոլորի աչքը բախարագերուտային Հիսուսի շնորհած հասալի, բայց Հուդան վճռագամորեն մերժեց Քրիստոսին, թավաճ, ուրեմն երբ որ Հիսուս տվավ այդ հացը քինի մեջ թաթխելով տվավ, սա մատնանշումն էր, փորձեմ բացատրել, սա թավաճանության, ուրացության եւ Քրիստոսի փրկագործությունը ոտնահարելու նշան մներ, որը հինեն գուկա Հովսեփ իր եղբայրները եւ որ ձախվեցավ նախանցեցան, ինչրին բատմուջանը հանեցին, արյունի մեջ թաթղեցին, գազան մա, որ իբրտե որ հոշոդել եւ հորը դարին, որը
սեդության, գեղձավորության, թավաճանության եւ վաճարելու պատկերը, եւ ասես հրեաներու մեջ մնացած օրեգանոմ պատկեր մներ։ Եվ ճիշտ է Հիսուս իմ սեղանի վրա նստած նույնը գնե, որ ցույց տա ինչ է գադար, հոս մեկը գա որ ինձ կմատնե։ Գուրանա։ Սա սիրեներ զորավոր ազդակ մներ։ Այսօր մեզի մինչև վեճ Քրիստոսի շնորհքը, փառքը, հրաշները վայելած մեկը կարող է այսպիսի դիրքորոշում ունենալ, ցավոք այո։ Եվ սա մեզի ինձ համար ազդակ մնացել, Տեր, ինձ արթուն եւ հավատարիմ բայի քեզ։ Եվ որ մեկը գսե Հիսուս հացը արավ, գդրեց, իր աշակերտներուն բաժնեց, Եվ յետքը նորեն օրտնության երկ մը երկել եք դուք ես մա բերբեջիղբարի երկին գսե քավատ արավ եւ իր աշակերտներուն տվավ։ Անոր համար գորնթացի մեջ գսե ով որ գմոդենա այս սեղանին իրանցը թող քննի անարժանապար մի մոդեցեք գսե որով ցավակարներ հիվանդներ եւ շադեր գսե գննջեն։ Հուդան անարժանապար մոդեցավ Քրիստոսի Աստվածության բրգ արժանիքը ոտնահարեց եւ վերջը դեսակ։ Հիսուս միջև է շնորհքը հասանելի դարձուց, բայց եթե գմերժես այդ սիմբոլով քեզի գդրվի, բայց Քրիստոս գուզե որ մենք բոլորս իր մարմնին եւ արյունի մասնակից լինենք իր փրկության դանդեսները, շնորհները, վայելողներս։ Եկեք սիրելիներ ոդնգած դերոջը փարած ներկայության առաջ կանգնենք եւ մի բահ մեր անձերը Քրիստոսի առաջ են անձս քննեմ ուր եմ ես Քրիստոս ով է ինձ համար Քրիստոս ով է ինձ համար Հիշեմ Քրիստոսի հրացները Որ հաղորդության սեղանը հիշադակի հաղթության հաղորդակցության հրճակման հույսի հավատքի սեղանը Հիշեն Քրիստոս ինչ արեց ինձ համար, որ ես այսօր հոս լինեմ իր շնորհքի մեջ։ Հիշե։ Եբի դի խնդրեմ, որ եկեղեցվոս սարգավակ եղբայրները, որ հաղորդության սեղանը պետք է փաշխեն, մոդենան եւ փաշխում։ Հովանես եղբայրը, Զոհրաբ եղբայրը, ովքեր են։ Եմ ինչ մեր անձերը կքնենք աղոթքով դերոջ հետենք եւ ինչ մեր եղբայրները կմոդենան ձեզ պիտի խնդրեմ մինչ կվերցնենք ձեր ցերքի մեջ բայեք սպասենք ամիջապես մի խմեք սպասենք մինչեւ աղոթք մը լինի աղոթքեն հետ երբ որ ասեմ ճաշակենք կամ հաց ուտենք միասնապար ուտենք այդ միապանության հաղորդակցության խորհուրդն է եւ Տեր Հիսուս իր մատնված գիշերը հացն արավ գդրեց անիգա Եվ իր աշակերտներուն տվավ եւ ասավ անոնց արեք գերեք այս հացը եւ ամեն անգամ որ գուտեք ինձ հիշելու համար։ Մինչ կփաշխեն եղբայրներս իրենը վերցնենք եւ սպասենք մինչեւ աղոթմալա եւ յետքը։ Եվ մինչ կփաշխեն, մինչ այս ժամանակի մեջ են աղոթքով դերոջի հետ լինենք, մեր վիճակը, մեր հոգեոր վիճակը դերոջի առջև դնենք, մեր անձերը քննենք եւ Դեր Հիսուս այստեղ է սիրելին մեզ օրհնելու, մեզ այցելելու, մեզ հպվելու, դեր գուզե տպնալ հայտնության կրկի մեջ առաջին գլում գսել և դերը իր եկեղեցու աշտանակներում միջև գկայլեր գսե, գկայլեր, աշտանակները եկեղեցու, և Հիսուս հոս է հավատքով նայն, հոս է և մեր կու գող կդգանքնած է, մեր միջև գկայլե, մեզ կաչալերելու, մեզ օրհնելու, մեզ շնորհելու, Մեր անձերը մեզի ցույց տալու, որպես հայելի Սուրբ Հոգին իր խոսքը իմ անձս ինձ ես սխալներ ունիմ,
Ես ունիմ սխալներ, ես ունիմ վիճակներ, որ հաջելի չեն։ Եվ ասեմ, դեր, մինչ կմոդենամ այս փրկագործությանը սեղանի շուրջ, իմ անձս կգնեմ, դեր, սրանցից էլ ազատագրիզիս։ Փրկե դեր, թո փրկագործությունը իր քործը անգախ ունենա իմ կյանքիս մեջ։ Դեր, ուզում եմ ազատվել։ Ոսարակյալ գսեմ, գնեմ այն բաները, որ չեմ ուզեր։ Բաներ կան, որ գիտեմ սխալ է, բայց գնեմ, ով պիտի ազատեզիս այս ողորմելի վիճակից, գսեմ, առաքյալը։ Բայց հետո գսեմ, քոհություն Աստուծո անոր անբադում բարգևի համար, արաբերենով ինչպես ասի գան այդ քուր, քոհություն Աստու անոր անբադում, այն օրը սիր, ինչ համով էր։ Մեջն էր Ռաբ, իր անբադում բարգևի համար, այն օրը գիշեր մսիր, այնքան արաբերենով համով ալսում, եկիտ ոնց միջը գավո եղվար, որ անոր անբադում բարգևի, բարգևին չես կարող պատմել, եւ Հիսուս հոսեվոր անիկա քեզի դա, հոսեվոր անիկա քեզի դա, ամեն։ Ամեն։ Մինչ կպաժնեն եղբայրներ, այս աղոտքի հոգում է չլանսիրել, մեր անձերը, դերոջը պարկը դեսնելու շնորք ունենանք, որև որ գդեսնեմ, ով է Հիսուս, գճանչնամ, այդ չմա իմ անձս խոդելի գհամարեմ, հոն է, որ խոնարության հոգինգիչն է, անձս գնմսեմացնեմ, և դերոջը անունը գպարավորվի, դերոջը անունը անոր փառավորյալ անունը գփառավորվի։ Շնորհակալ եմ եղբայրներ, շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ եղբայրներ։ Երթնավոր հայրը հավասիկ, մարմինդ խոր հրթաբատկերացված մեր ցերքերի մեջ, մարմին հետ, որ մեզի համար կդրվեցավ, երկնային մանանան, անվոր այս հացը ուդե, անվոր իմ մարմինը սուդե սիր հավիդյան բիդի չմերնի, դեր քեզ ճաշագեցինք, փրկությունդ վայելեցինք, մեր բաժին եղավ, և այսօր կհիշադակենք հայր, այն ինչ արեցիր ինձ համար, մեզ համար, կքոհանանք, և փառք կուտան քեզ, որուն արժան ես անցյալ ներկա և ոչ հավիտենական տարեր մեր, դեր կսիրեն քեզ, օրհնյալ ես, ամեն։ Ճաշակենք սիրելիներ։ Որ մի հետ կավատը արավ և դվավ իր աշակերտներուն և սավանոնց, արեք, խմեցեք այս կավատը։ Եվ ամեն անգամ, որ այս կավատը գխմեք, որը իմ արույնս կխորհրդապատկերի, այսինքն իմ կյանքս, որ ձեզ համար զիս հիշելու համար։ Մինչ կպաժնեն եղբայրները, սիրելիներ, վերցնենք բաժակը, մեր ցեքի մեջ պահեն։ Գիտեք, կավատին նայելով հիշե, որ ադիկա խոր հրթաբատկերն է, իրական, այդ Քրիստոս իր արյունը թափեց խաչի վրա, հիմա խոր հրթաբատկեր ունենք հիշելու, արժևորելու, և մեր անձերը դերոջը արչեպերը, մինչ կվերցնես կավատը, պարկտուր, պարկտուր, սե դեր շնորհակալ եմ քու արյանը համար, դեր շնորհակալ եմ քու սիրույի համար, դեր շնորհակալ եմ, որ քեզ ունեմ կյանք, դեր շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալության հոգի թողոսի դերոջը առջև, այնքան պատճառ ունինք շնորհակալը լալու, քան կանկատելու, դեր շնորհակալ եմ այս եկեղեցվույն համար, շնորհակալ եմ այս ընտանիքի համար, շնորհակալ եմ մեր ավակ եղբոր Փոլ Դոկտորյանի համար, շնորհակալ եմ Հովնան եղբոր, Բատվելի եղբոր, շնորհակալ եմ Ներսես եղբոր համար, բոլոր անոնք, որ գծարային և խոսք ուտան մեզի, շնորհակալ եմ դեր եղբայր քու Երուսաղեմ համար, դեր շնորհակալ եմ այս ընտանիքիս համար, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, գուզեք շնորհակալ տոմերսեք, դեր ողորմի այս Հովաննեսի դալ, շնորհ տուր, որ կարողանա օգտակար լալ, իրար համար աղոտենք, շնորհակալ լինենք, փառք տանք դերոջը, նա արժանի է փառքի, բադվի և օրհնության, նա արժանի է, շնորհակալ եմ գսեմ դեր վահե եղբորս համար։
Vayıx bor. Vayıx borus et. Bor es angerutun olmuş. Şuna ne galim gregi amar, avoy amar, sakoy amar, anaydi amar, hasmigi amar, takoy kiro. Polur anunnerov at sirum em ses. Şuna ne galim der vor ispisi. Ընդանիք մու ունինք, այո դեր գադարյալ չենք. Բայց քու գդենք. Գադարյալ բայց քու գդենք. Եվ գավադամ որ դերը մեզ դեպի Քրիստոս Հիսուսի հասագին լման չափին պիտի հասցնե իր շնոր սեմ իղբոր համար շնորհակալ ենք սեմ իղբ դեր օրտնեք ես անոնք որոնք ավո իղբայր քիչ հայդարարտում են դրան շնորհակալ եմ ավո իղբոր հաս միկրո իրենց այդ բծախտրում ար այսօր հայդարարտում են դրան եկեղեցու շինության համար շնոր ամեն մեկս դեր շնորհակալ լինենք որով աստված անելիք ունի այս Պասադինայի հայ նազովրեցի եկեղեցու միջոցով աստված անելիք ունի դեռևս he's not done with us Աստված անելիք ունի, բայց այդ անելիքը ամեն մեկից միջոցով պիտի անի։ Լինենք մեկ մարմին, մեկ անդամ, մեկ ընտանիք, մեկ դեսիլ եւ գնանք առաջ եւ դերը պիտի փառավորվի։ Դերը պիտի փառավորվի եւ այս սեղանին խորհուրդը մեր միջոցով աշխարհին պիտի սփռվի։ Ամենս սրան շնորհակալ լինենք։ Դերը ունի վերաբահած փազում օրհնություններ։ Թող այդ բոլորը քո եւ իմ բաժնելին են։ Հոս երգրի վրա եւ չմնան երգնքի դարակներում շնորհակալ եմ եղբայրներ անչափ շնորհակալ եմ ողնեսաբեր Բիդի խնդրեմ որ մեր ավակ հովիվ փոլիղբայր դոկտորյանը աղոտ բարձրացնեք հավատի համար եւ իդ կը միասնապար կխտրենք խմենք ամեն եւ ամեն բաժակը խմենք սիրելիներ Parkez der, parkez der, ortnial es der, paravoriali anunat, antsial nergab, yev voch habidenagan tarerum. Amen yev amen.